Ամբողջ քարոզարշավի ընթացքում 3 միջադեպ, 2 ընտրությունների հետ ուղիղ կապ չունի, 3-րդն էլ Ասկերանի տեխնացուներից մեկին է վերաբերում։ Ասկերանի շրջանի Նախճեվանի համայնքի ղեկավարի տեխնացուներից մեկը ներկայանալու բնակիչներից մեկի տուն վերջինիս առաջարկել է իր օկտին քվեարկել, տալու 10,000 դրամ գումար։ Ուրեմն այս հաղորդման կապակցությամբ Քվեարկության սկզբից 12 ժամ առաջ ոստիկաններն անցնում են ուժեղացված ծառայության դեպի շուրջօրյա վերակարգեր բոլոր ընտրատարածքներում և ընտրատեղամասերում։ Օպերատիվ շտաբն ու աշխատանքային խմբերը գրանցում են թեժ գծի բոլոր զանգերը։ Այս պահի դրությամբ ոչ մի տվյալներ նման ահազանգեր կամ առիթ չունենք անհանգստանալու։ Անձնագրային ղեկավարն էլ ընտրողների վերջնական թիվն է հրապարակում 103,010 քաղաքացի։ Անձնագրայինի տեսուչներն ընտրության օրը լինելու են տեղերում, որպեսզի օպերատիվ ձևով լուծվեն փաստաթղթային հնարավոր խնդիրները։ Նախքան ընտրությունների սկիզբը, այսինքն ժամ 8-ին ներկայացնում շրջաններում յուրաքանչյուր անձնագրային ծառայության նավակ տեսուչը շուրջօրյա սպասարկելու են քաղաքացիներին, որոնք կան քաղաքացիներ, որոնք ընդգրկված չեն կամ ինչ-որ պատճառներով տեղեկանքը տրամադրել, որպեսզի մասնակցեն։ Մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակն էլ է աշխատելու գիշեր ցերեկ։ Աշխատակազմը գրանցելու է թեժ գծով, 116-ով ստացվող բողոքներն ու գնալու է դրանց հետքերով։ Առանց կոնկրետ բողոքի ընտրատեղամաս այցելելու իրավունք չունեք։ Սա օրենքով եմ նշում, բայց իհարկե եթե բողոքներ լինեն, ցանկացած դեպքում մենք արձագանքելու ենք։ Քարոզարշավի ընթացքում հիմնական բողոքներից մեկը տեխնացուների պաստառները վնասելուն են վերաբերում։ Օմբուդսմանը հիշեցնում է, որ այդ դեպքերում վարչական պատասխանատվություն է նախատեսված։ Շաքիղազարյան Խաչատուր Եսայան, ժամ լրատվական, Արցախի հանրապետություն։